խոսամ երրորդ համարի առաջնորդի Տաշիրի Սամվելի մասին։ Հիմա կար մի հոգի, չէ, ասում էր բոմժ եմ սարքելու, բան, սենց, տենց, չէ։ Մի ես միշտ բոմժ եկել է, մի հատ չարչարվող տղու ասում է բոմժ եմ սարքելու։ Ախր արարող տղու, բարեգործ տղու։ Ինքը չի հասկանում, որ այն թվերին, ասենք, Տաշիրից Սամվելը ոչ մի բան չունենալով, հելել է իա ծննդավայրից դուրս ու չի պատկերացնում այն թվերին ինչ վիճակեր են օտար ազգերի մեջ, այն էլ ու Ռուսաստանում, որ ռուս ազգը բեսանդ ոտի էր կայն է ու իրանց այդ երկրում կարողացել է մորմոնջի պես, մրջունի պես աշխատի, չարչարվի, զրոյից դառնա միլիարդատեր։ Ես ոնց նայում եմ, եթե մի 1000 հոգու չէ, եթե մի 100 հոգու էլ չէ, մի 10 հոգու հեչի պես լավություն արած կլինի էլի։ Ու հնարավոր չէ այդ, որ սա մոռացած լինեն, այդ 10 հոգին չհիշեն, որ իրանց ոնց է ոտի կայնացրել, ոնց բոմժ կդառնա ինքը, որ այդ հեչ որ չէ, չէ՞։ Հեչ որ, հեչ որ չէ։ Հիմա ընձ էլ ասում էին բոմժ ենք սարքելու, ոչ կարգին աշխատանք ունեն, ոչ բան, բայց թագավորի պես ապրում են, որովհետև դուսը այն 1000 հատ բաքսորի 80 թվից սկսած, ինչ բաքսոր մտել է հավաքական, տեր եմ կայնել, ձեռ եմ բռնել, չեմ թողել նեղացնեն, սովորացրել եմ ամեն ինչը։ Այսօր շատերը ուրացել են, բայց մի քանի հոգի կան են դրսերից, որ ասում են հեչ վեճը չդնես, ինչ պետքա ուղարկելու ենք, դու պիտի թագավորի պես ապրես։ Ինչ մնում է միլիարդատիրոջը սարքել բոմժ, դե բոմժը մենակ բոմժությունից է, չէ՞ խոսում։ Խելքի դուր դիր, խելքի դուր դիր, բանը։ Հիմա ուզում եմ Նիկոլին մի հատ բարի խորհուրդ տամ, էլի ես։ Նիկոլը փրկված է։ Այս կողքինների մասին է, այն իա կողքին հազիր վեզիրների մասին է խոսքս։ Եթե Նիկոլին ասենք Ալիևը իա տանը տեղ չտա ապրելու, ես Էրդողանն էլ չէ, ես իմ տանը տեղ եմ տալու, բերելու եմ իմ տուն պահեմ Նիկոլին, չեմ թողալու մազին կպնող լինի։ Հաստատ։ Նիկոլը փրկված է։ Ես մտածում եմ, այդ կողիններին այդքան չեմ կարալու, այդ դադավորա, դադախազա, այն ոստիկանները։ Չէ, ես եկել եմ նկուղ ունեք, այն նկուղում տեղ կա։ Եղել եմ ձեր նկուղում, հա, տեսել եմ այնտեղ։ Ոստիկաններն են, որ այսօր ոստիկաններն էլ պատվաբեր բան է, մուսրի հոգի ունենալն է ամոթ բան։ Այդ որ ոստիկանները մուսր են դառել, վաղը ինչ պետք է ասեն, որ այն զոհվածի ծնողին ոտու ձեռ արած քաշ են տալիս, կամ 1000 հոգով են, գիտես ինչ են, շներ կան, չէ, փողոցային, որ սենց հարձակվում են ոհմակով, մի հատ գել են տենում, հարձակվում են այդ գելի վրա, կողքերից հաչում, հենց այս գելը վրա է այդում փախնում են։ Հիմա այս խոսքս ուղղում եմ էլի, որ ոստիկաններին մի դառեք մուսր, որովհետև երկիր մոլորակը նենց են ստեղծել, եթե սկիզբ ունի, ավարտել ունի։ Նիկոլը ոչ Կադաֆիից է լավ տղա, ոչ Սադամից է լավ տղա, ոչ մի ոչ մեկից է լավ տղա չի։ Սա ոչ Սաակաշվիլուց։ Ուզում եմ ասեմ, այսօր վաղը հետո դուք բան չանեք, որ հրաման ենք կատարել։ Վաղը կարող է հրաման տան ձեր մամային, ձեր աղջկան, ձեր քրոջը բերեք մեր դեմը մատաղ արեք, ինչ անելու եք։